Բարի երեկո, դուք դիտում եք օր ծրագրի հիմնական թողարկումը։ Ուղիղ 33 տարի առաջ այսօր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդական պատգամավորների 20-րդ գումարման խորհրդի արտահերտն ստաշարջանը որոշում ընդունեց դիմել ադրբեջանական ԽՍ և հայկական ԽՍ երագույն խորհուրդներին խնդրանքով լուծել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ադրբեջանական ԽՍ կազմից հայկական ԽՍ կազմ տեղափոխելու հարցը։ Արցախահայության կամ արտահայտմանը Ադրբեջանը հակադրեց բռնությունները, փորձեց ահաբեկել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի բնակչությանը և ստիպել նրան հրաժարվել իր իրավունքների համար պայքարից։ 1988 թվականի փետրվարի 20-ին կայացած նստաշրջանը ըստ էության կանխորոշեց Արցախի ազատագրական պայքարը։ 33 տարվա ընթացքում շատ բան է փոխվել, բազում դժվարությունների և խոչընդոտների են հանդիպել, մեծ կորուստներ են ունեցել, սակայն Արցախահայության կամքն ու ձգտումը մնացել է անփոփոխ։ Ստեփանակերտի վերածնդի հրապարակն այսօր կրկին մարդաշատ էր, հրապարակից երթը դեպի Ստեփանակերտի հուշահամալիր, հարգանքի տուրքներ նրանց, ովքեր իրենց կյանքով են վճարել հայության ազգային իղձերի իրականացման համար։ Մարզ խորհրդի արտահերտ նիստը շարունակվեց մի ամբողջ օր։ Այդ ընթացքում հազարավոր մարդիկ փողոցում ձյան տակ սպասում էին որոշմանը։ Արդեն ուշ գիշեր էր, երբ ժողովրդական պատգամավորներն ընդունեցին պատմական որոշումը։ Նրանք դուրս եկան մարզ խորհրդի շենքից միանալով հանրահավաքի հազարավոր մասնակիցներին, ովքեր ցնծությամբ ողջունում էին բաղձալի որոշման ընդունումը։ Գրիգորի Աֆանասյանի հուշերում վառեն մնացել 33 տարվա վաղեմության դեպքերը մանրամասնորեն։ Ժողովուրդը շատ են այստեղ, այստեղ համարը մի ազատ տեղ եղել ճիշտ, մեր ժողովրդի գյուղերից, քաղաքներից եկած են եղել մեր հրապարակը։ Շատ ցուրտ էր, այս ասած ժողովուրդը տականում էր, ոնց ասած փետրվարում, բանվարում, ժողովուրդը լրիվ այստեղ էր, իրանք ցուրտը զգում չէր։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Հայաստանի հետ վերամիավորելու որոշմանն Ադրբեջանը պատասխանեց ագրեսիայով։ Հակասությունները շուտով վերաճեցին բացահարճակատման, այնուհետև արյունահեղ պատերազմի։ Արցախյան ազատամարտ ապրիլյան հարճակատում ու 44-օրյա պատերազմ։ 33 տարվա ընթացքում կորուստներ շատ ունեցանք, արցախահայության ոգին սակայն մնաց ամուր, որոշումը անշրջելի։ Այսօր մեր ժողովուրդը նորից դուրս է եկել հրապարակ, ասելով, որ ինքը հավատարիմ է մնում այն շարժմանը, որը համարվում է մեր ազգային զարթոնքի պետականության սկիզբը։ Այսօրվա հավաքը վերածննդի հրապարակում ևս մեկ անգամ փաստում է, անկախ ստեղծված իրավիճակից ու դժվարություններից արցախահայությունը հավատարիմ է մնացել 88-ի ոգուն, շարունակելու ենք պայքարը հանուն արդարության ու ազատության։ Այսօրվա հավաքը հենց միտված է վերաարժևորելու, վերաիմաստավորելու այն խորհուրդը, որ կրում էր 33 տարվա վաղեմության այդ իրադարձությունները, մեկ ժողովուրդ, միասնական մեկ պետություն, Հայաստան աշխարհ, Արցախ, Հայաստան սփյուռք միասնական իր հայրենի հողի վրա։ Նախագահ Արայիկ Հարությունյանի և բարձրաստիճան պաշտոնյաների մասնակցությամբ երթը վերազանդե հրապարակից դեպի Ստեփանակերտի հուշահամալիր, հարգանքի տուրքերը նրանց, ովքեր կյանքով են վճարել ազատության համար։ Նոր սերունդն այսօր իր հետ տանում էր 88-ին բարձրացված պաստառների կարգախոսները։ Միացում Արցախը Հայաստանի անբաժանելի մասն է, պայքար միջևերջ։ Հոգեհանգստի և ոգեկոչման կարգ է կատարել Արցախի թեմի առաջնորդ Վորդանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Արդարության, ազատության ու անկախության համար նահատակներ շատ ենք ունեցել, հերթական կանգառը նրանց շիրիմների մոտ է։ Ազատության համար գոյապայքարում ունեցանք անդառնալի կորուստներ, հայրենիքի պաշտպանության սուրբ գործին իրենց կյանքն են նվիրաբերել մեր ժողովրդի լավագույն զավակները, նրանք զոհ չեն, նրանք հերոսներ են, անմահացան և շարունակում են իրականացնել հայրենիքի պաշտպանի իրենց սուրբ առաքելությունը ոգեշնչելով նոր սերնդին։ Ազատությունը, ազատ ապրելու ցանկությունը, դա քրիստոնեական սրբազան հասկացողությունը, և մեր ժողովուրդը ուղիղ 33 տարի առաջ այդ ազատության ձայնը բարձրացրեցին միավորվելու, ազատ ապրելու, ազատ դավանելու իրենց հավատքը, իրենց մշակույթով ապրելու։ Մեր ժողովուրդը նույնպես, ինչպես Քրիստոս, մատնվեց, չարչարվեց, խաչվեց, և այս տառապանքով անցավ, բայց չկորցրեց իր վաղվա հույսը։
Ամեն ինչ դեռ արջևում է, համոզված է Արցախի հոգևոր առաջնորդը, եւ այդ պայքարի վերջնական հաղթանակը կերտողը ավելի խելացի, ավելի ուժեղ սերունդներ լինելու։ Գենադի Երեմյան, օր։ Օրվարդի շնորհավորանքի հրապարակել նախագահ Արայիկ Հարությունյանը։ Այսօր Արցախահայությունը ապրում է իր պատմության ամենաբարդ ու ծանրագույն շրջափուլերից մեկը, ապրում է ճակատագրի հարվածներից կծկված ու մի բուրդարձած, ցավից ատամերն ու բռունցքը սեղմած, ճիչը կոկորդում և արցունքը աչքերում անթեղած։ Ապրում է իր մեջ վառ պայելով 88 ոգին ու գաղափարները, ավելի վստահ ու հաստատական, որ իր ընտրած ուղին ճիշտ է ու անշրջելի, որ առավել քան երբևէ այսօր ինքը պետք է ապրի ուշենացնի հայրենի հողը, որը կրկնակի է սրբացել իր նորօրյա հերոսների արյամբ։ Եվ հանուն մեր նահատակների, մեր երազանքների ու սերունդների, Արցախը կրկին կվերածնվի, կհառնի փլատակներից ու կշարունակի իր հավերժական ընթացքը։ Մենք պարտավոր ենք շարունակել արցախյան շարժման արժեքաբանական պայքարը և լինել ավելի ուժեղ, ավելի զարգացած, կուռ ու միաբան, վճռականորեն պաշտպանելով մեր իրավունքներն ու ազատությունները, ազգային շահերն ու արժեքները, պատիվն ու արժանապատվությունը։ Ֆեյսբուքյան էջում գրել է Արայիկ Հարությունյանը։ Օրվա արդիվ շնորհավորական ուղերձը հղել նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այսօր մենք նաև հիշում և մեր գլուխները խոնարհում ենք մեր հերոսների հիշատակի առջև։ Հիշում ենք Ղարաբաղյան առաջին և երկրորդ պատերազմներում, ապրիլյան և հուլիսյան մարտերում մարտական հրտապահության ժամանակ զոհված մեր բոլոր նահատակներին։ Փառք բոլոր նրանց, ովքեր իրենց կյանքն վիրաբերեցին հանուն մեր ժողովրդի ապագայի։ Նրանց հիշատակն անմահ է, նրանց գործը սրբազան և փառքի կրակն անմար։ Զուր չէր նրանց սխրանքը և հավիտենական է նրանց թողած ժառանգությունը։ 33 տարի առաջ քաջ արցախցիների գործով վերածնվեց հայ ժողովուրդը։ 33 տարի անց այսօր մենք վերստին վերածնվելու կարիքն ունենք, եթե այն օրերի վերածնունդը մեզ տարավ դեպի ազատ ապրելու իրավունքի վերահաստատում, այս օրերի վերածնունդը մեզ պետք է տանի դեպի ամուր 21-րդ դարում մրցունակ և ժամանակի հետ համընթաց քայլող պետության կառուցում։ Մասնավորապես ասված է Հայաստանի Հանրապետության վարչապետի շնորհավորական ուղերձում։ Համայն հայության համար 88-ը եղավ շրջադարձային Արցախում ծնված ազգային զարթոնքը փաստորեն կանխորոշեց ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի ու հայ ժողովրդի հետագա ուղին, իսկ հետագա ուղին անդառնալի կորուստներով հանդերձ անջնջելի հետք թողեց հայոց նորագույն պատմության մեջ, ժողովրդի հիշողության մեջ մնալով որպես զարթոնքի ու վերածննդի տարիներ։ 1988-ը արցախցիների ազգային ազատագրական շարժման ժամանակակից փուլն է։ Այս ժամանակահատվածում սկիզբ առան այն ժողովրդական շարժումները, որոնք հետագայում ճակատագրական պիտի լինեին հայ ժողովրդի ու հատկապես արցախահայության համար։ Իշխանությունը կուսակցական մարմիներից անցում կատարեց պատգամավորների խորհուրդների ու ժողացա միութենական հանրապետությունների դերը։ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության հետ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի վերամիավորման անհրաժեշտության քննարկումները 80-ականների կեսերից ակտիվացան։ 1987-89 թվականների ԽՍՀՄ իշխանություններին ուղարկված խնդրագրերի տակ ավելի քան 80,000 ստորագրություն կար։ 88-ի փետրվարի 13-ի ցույցերը Ստեփանակերտ հասան։ Այդ փուլի բարձրակետը փետրվարի 20-ի պատմական որոշումն էր։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդական պատգամավորների խորհրդի արտահերտ նստաշրջանը որոշում ընդունեց դիմել ադրբեջանական ԽՍՀ և հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդներին խնդրանքով, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը դուրս բերվի ադրբեջանական ԽՍՀ կազմից և մցվի հայկական ԽՍՀ կազմի մեջ։ Արցախահայության ժողովրդավարական կամարտահայտմանը հաջորդեց մարզի բնակչության նկատմամբ ադրբեջանի կողմից իրականացված բռնությունը։ Ապացույցը 2 օր հետո Աղդամում և փետրվարի 26-ից 29-ը Սումգայիթում տեղի ունեցած ոչռագործություններն են։ Նույն թվականի հուլիսի 12-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդական պատգամավորների խորհրդի 8-րդ նստաշրջանը հայտարարեց ադրբեջանական ԽՍՀ կազմից Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի դուրս գալու մասին։ 1991-ի սեպտեմբերի 2-ին ԽՍՀՄ կազմից միութենական հանրապետության դուրս գալու հետ կապված հարցերի լուծման կարգի մասին ԽՍՀՄ օրենքի հիման վրա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի և Շահումյանի շրջանի բոլոր մակարդակների պատգամավորների համատեղ նստաշրջանը հրճակեց Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը։ Դեկտեմբերի 10-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում տեղի ունեցավ հանրաքվե, որի ժամանակ քվեարկողների 99.89%-ը քվեարկեց անկախության օգտին։ Օրեր անց արդեն 1992-ի հունվարի 6-ին ԼՂՀ գերագույն խորհուրդն ընդունեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական անկախության հրճակագիրը, դրանով իսկ օրենսդրորեն ամրագրելով նախընթաց ձերկացումների արդյունքները։ Արմինե Պետրոսյան, օր։ Արցախյան ազգային ազատագրական շարժման 33-ամյա տարեդարձի արդիվ շնորհավորական ուղերձը հղել նաև Արցախի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունները։
Հայկական աշխարհում ամեն մի իրադարձություն վերջին 33 տարիների ընթացքում մեկնարկեց և իրագործվեց Արցախից ստացած գաղափարական ներուժով և լիցքով։ Արցախը վերաարժևորեց հայի արժանապատվությունը և ապրելու կամքն ու վճռականությունը։ 2020 թվականի արյունոտ աշնան 44 օրյա պատերազմը մեզանից խլեց մեր հայրենիքի 3/4 և մի ողջ սերունդ, բայց հայի վերաընձյուղվելու կամքն ու վճռականությունը երբեք թույլ չի տվել հուսահատվել։ Փետրվարյան վերածննդի շունչը, որը սերմանեց պայքարի ոգի և մեր հայրենիքի, մեր պետականության համար թափված արյունն ու քրտինքը չպետք է թույլ տա մեզ ընկրկելու։ Թող փետրվարյան զարթոնքի օրերը նոր վերածննդի էջ բացեն Արցախի պատմության հերուսական մատյանում, մասնավորապես ասված է խմբակցությունների համատեղ ուղերձում։ Արցախի վերածննդի օրվա կապակցությամբ հայտարարություն է տարածել Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարարությունը։ Հայտարարության մեջ մասնավորապես ասված է. Արցախահայության ժողովրդավարական, խաղաղ և օրինական կամարտահայտմանն ի պատասխան Ադրբեջանը փորձեց բռնության միջոցով ահաբեկել մեր ժողովրդին և ստիպել նրան հրաժարվել իր իրավունքների իրացման հարցադրումից։ Արցախահայությունը, սակայն, միավորվեց և թիկունքում ունենալով աշխարհասփյուռ հայության աջակցությունը, կարողացավ իրեն պարտադրված պատերազմում պաշտպանել իր պատմական հայրենիքում ազատ ապրելու իրավունքը և կերտել անկախ պետականություն Արցախի հանրապետությունը։ Արցախի ժողովրդի ինքնորոշման անկախտելի իրավունքին բռնանալու և Ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտությունը ուժի միջոցով լուծելու Ադրբեջանի իշխանությունների հերթական փորձն 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի հանրապետության դեմ սանձազերծված զինված ագրեսիան, որն ուղեկցվեց բազմաթիվ պատերազմական հանցագործություններով, միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի կոպտագույն խախտումներով և զգալի մարդկային կորուստներով։ Չնայած այդ արհավիրքներին, Արցախը կանգուն է։ Այս խորհրդանշական օրը մենք խոնարհվում ենք հայրենիքի պաշտպանների և ազգի նվիրյալների առջև ոգեկոչում մեր բոլոր մարտիրոսների հիշատակը, ասված է արտաքին գործերի նախարարության տարածած հայտարարության մեջ։ Արցախի վերածննդի օրվա կապակցությամբ հայտարարությամբ հանդես եկել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը։ 33 տարի առաջ մեկնարկած իրադարձությունները իրենց բոլոր ձեռբերումներով և զրկանքներով դարձան հայ ժողովրդի վերածննդի շարժում, ընդգծելով համազգային միասնականությունը սեփական հայրենիքում անվտանգ, ազատ և արժանապատիվ ապրելու և արարելու ձգտումը, մասնավորապես ասված է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Արցախի վերածննդի օրը Երևանում Արցախի կառավարության շտաբում այսօր իր դռներն է բացել Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը խորհրդանշական պայքարի և ստեղծագործական հաղթանակի գաղափարով։ Բացմանը ներկա էր Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը, արցախյան շարժման ակտիվիստներ, մշակութային գործիչներ, ինչպես նաև Հայաստանում ժամանակավոր ապաստան գտած արցախցիներ Հադրութի, Շուշիի, Քաշաթաղի և Շահումյանի շրջաններից։ Հայաստանում և Արցախում անկախության պահանջով տարիներ առաջ այսօրը փողոց էին դուրս եկել 100 հազարավոր հայեր։ Ստեփանակերտի և Երևանի փողոցներում հստակ պահանջ էր՝ ազատ ու անկախ Արցախ։ Արցախայության առաջին ճակատագրական որոշումը 1988 թվականի փետրվարի 20-ին կայացվեց՝ դուրս գալ ադրբեջանական ԽՍՀ-ի կազմից և միավորվել Մայր Հայաստանին։ Համազգային զարթոնքի ադրբեջանական պատասխանը Սումգայիթի Բաքվի ջարդերն էին, ապա պատերազմը։ Ազատագրական պատերազմում թշնամուն պարտադրելով զինադադար 33 տարի անց սեպտեմբերին Ադրբեջանը սանձազերծեց պատերազմ և բռնագրավեց Արցախի մեծ մասը։ 44-օրյա պատերազմի օրերին Հայաստանում ապաստանած հադրութեցինները և ոչ միայն իրենց պայքարներին շարունակում ստեղծագործելով, համախմբվելով Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի տնորեն Իրինա Թամրազյանի շուրջը։ Միջև պատերազմը 465 անգամ։ Ինչպես Հադրութու, մենք ունենք 39 խմբակ, մեխակավանի և գյուղերի հետ միասին, կարելի ասած այդ բոլոր խմբակներն են գործում, բացի կավագործության խմբակից, ընդհանուր մարզերի հետ միասին հաճախում են արդեն օրենքով 310 աշակերտ։ Շուշիից, Քաշաթաղից, Մարտունի գյուղերից էլ շատ երեխաներ կան։ Մեր Հադրութի բոլոր գյուղերից։ Երևանում Արցախի կառավարության օպերատիվ շտաբում հերթերի ու բարձրացվող խնդիրների փոխարեն այսօր Արցախի վերածննդի օրը հնչում էր երկու պար՝ ցուցադրվում Հադրութի, Քաշաթաղի, Քարվաճարի և ամբողջ Արցախի կամքի ուժը։ 33 տարի առաջ Արցախյան շարժումը սկսել է Հադրութից, և ես պատահական չեմ համարում, որ հադրութեցիները այսօր այսպես գեղեցիկ ձևով, մշակույթի լեզով իմաստավորել են Արցախյան շարժման մեր վերածննդի օրը։ Ստեղծագործ մտքով, ստեղծագործ ոգով ուրվագծվում է ապագան, ուրվագծվում է և մատնանշվում են պայքարի ուղիները։
Մենք Ստեփանակերտում բացեցինք Հադրութի միջնակարգ դպրոցը, համար 3 դպրոցի շենքում, եւ Հադրութի արվեստի դպրոցը, Կոմիտասի անվան երաշտական դպրոցի շենքում։ Ես կարծում եմ առաջիկայում մենք կարող ենք տեղ գտնել եւ կազմակերպել նաեւ Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի աշխատանքները։ Արցախի փոքրիկ ստեղծագործական քարտեզին Երևանում բացված Հադրութեի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում ապրելու, ուժեղանալու եւ վերադարձի գաղափարն է ու կամքը։ Մենք որը վերադառնանք Հադրութ, այնտեղ մենք արդեն կունենանք մասնագետներ։ Ծնողը մեզ թաղլարից սովորել է գոբելենը, բայցիկան, մյուս ծնողը մայրամաձորից ազգային գուլպանագործում, ասեղնագործություն, հետագայում կվերադառնանք ու մենք այդ ծնողներին կաշխատեն մեզ հետ միասին եւս մեր շրջաներում։ Սկսես եմ Հադրութի բարբարով, ես մնացկցլան չեմ Հադրութա բարբարը։ Ու քինանում Հադրութ ու նորից շարունակի մեր բարբարավը խոսելը։ Հավատում եմ, որ կվերադառնամ Հադրութ։ Հավատում եմ, որ մեր ժողովուրդը նորից նույն վերածնունդը կապրի, ինչ որ ապրեց 88 թվականին, եւ մենք նորից հետ ենք վերադառնելու մեր պատմական հայրենիք։ Մենք բոլորս էլ գիտենք, եթե պայքարում ես, հասնում ես, եթե չես պայքարում, չես հասնի։ Պիտի պայքարել։ Պայքարել մշակույթով, պայքարել բարի գործեր անելով, պայքարել ուժեղանալով, հզորանալով։ Որտեղ կա ստեղծագործ միտք, ստեղծագործ աշխատանք, այնտեղ կյանքը կանք չի առնում։ Ես հավատում եմ հադրութեցիների ապագային, հադրութեցիների կամքին, կորովին եւ հադրութեցիների ապագային հենց Հադրութում։ Լեանա Ադամյան, Երևան Ղամբարյան, օր Երևան։ Արցախի վերածնդի օրվա արթիվ հայտարարություն է տարածել Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գրասենյակը։ 1988 թվականի փետրվարի 20-ը հայ ժողովրդի միասնության, վճռականության եւ ազգային զարթոնքի պահն էր։ 1988 թվականի փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի մարզային խորհրդի արտահայտնաշրջանն ընդունեց որոշում, որով արտահայտում էր արցախցիների ազատ ինքնորոշվելու կամքը։ 3 տասնամյակ առաջ Արցախի արդար պահանջին ու պայքարին միացավ ողջ հայությունը։ Այդ պատմական շրջադարձային իրադարձության օրը Արցախի Հանրապետությունը իրավամբ հրճակել է Արցախի վերածննդի օր։ 2021 թվականի փետրվարի 20-ը ևս կարող է դառնալ հայ ժողովրդի միասնության, վճռականության եւ ազգային զարթոնքի սկիզբ, նշված է հայտարարության մեջ։ Հայրենիքի փրկության շարժումն այսօր Երևանում հանրահավաք է կազմակերպել, ընդդիման երջակատի ներկայացուցիչները առաջ են քաշում Հայաստանի Հանրապետության գործող իշխանություններին հեռացնելու պահանջը։ Հանրահավաքից հետո ընդդիմության կողմնակիցները անհնազանդության ակցիաներ են իրականացրել Երևանի փողոցներում, մի շարք փողոցներ որոշ ժամանակով փակ են եղել։ Այլ թեմաների մասին Արցախում վերջին մարտական գործողություններին գոտում եղանակային վատ պայմանների պատճառով կրկին դադարեցվել են անհետ կորածների եւ զոհվածների աճյունների որոնումները։ Եղանակային վատ պայմանների պատճառով այսօր նույնպես որոնողական աշխատանքներ չեն իրականացվել։ Ամենայն հավանականությամբ դրանք կվերսկսվեն հաջորդ շաբաթվանից, երբ եղանակը կբարելավի։ Որոնողական աշխատանքները չեն անցկացվում արդեն 5 օր, այդ մասին հայտնում են Ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Անցնող շաբաթն է ամփոփում հումանիտար ականաձերծման կենտրոնը։ Փետրվարի 15-ից 19-ը ներառյալ հումանիտար ականաձերծման կենտրոն հիմնադրամի կողմից Այգեստան գյուղի տարածքում հայտնաբերվել եւ ամբողջությամբ ոչնչացվել է 60112 հատ տարբեր տեսակի արկ եւ զինամթերք։ Աշխատանքներ են տարվում նաև Մարտունու շրջանի տարածքներում եւ Մարտակերտ քաղաքում։ Արդյունքում Մարտունու շրջանի տարածքում հայտնաբերվել եւ ոչնչացվել է 583 հատ տարբեր տեսակի արկ եւ զինամթերք, իսկ Մարտակերտ քաղաքում հայտնաբերվել է 2022 հատ տարբեր տեսակի արկ եւ զինամթերք։ Այս պահին աշխատանքները շարունակվում են Այգեստանի Խնածախի Մարտակերտի շրջանի տարածքներում, նաև Մարտունու շրջանի Կարմիր շուկա գյուղի տարածքում։ Կորոնավիրուսի մասին Արցախում 3 կատարվել է 26 թեստավորում, որի արդյունքում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1 դեպք, հայտնում են առողջապահության նախարարությունից։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին հստացյունալ բուժում է ստանում 1 վարակագիր, իսկ թեթև ձևերը ամբուլատոր բուժում են ստանում տնային պայմաններում։ Արցախում 2021 թվականին իրականացվել է 2928 հետազոտություն, որից 500-ի մոտ արձանագրվել է դրական թեստի պատասխան։ Հանրապետությունում ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2384 դեպք, կատարվել է 20376 թեստավորում։ Եվ կրկին օրվա խորհրդի մասին վերածնդի օրը այս տարի երկակի զգացումներով առանձնացան եւ անփոփոխ հավատամքով 1988-ին ընտրված ճանապարհը մնում է անփոփոխ։
Օրվան նվիրված վերջին միջոցառումը հանդիսավորի երեկոն ռոպեներ առաջ է ավարտվել Ստեփանակերտի մշակույթի և երիտասարդության պալատում։ Ներկաները հիշել և վերաարժևորել են 88 հերոսների գործն ու վերահաստատել։ Պայքարը չի ավարտվել, այն տեղափոխվել է նոր փուլ։ Փետրվարի 20-ի խորհուրդը ընդհանրապես 88 թվականի մեր ազգային ազատագրական շարժման փետրվարի 20-ը մեր պատմության մեջ մեր համազգային միասնության հրեղին ամիսն է, և շատ է մեծ այս խորհուրդը։ Այս խորհուրդը փետրվարի 88 թվականին ցույց տվեց, որ մեր ուժը մեր միասնության մեջ է իրոք, երբ որ մենք ազգովին համախմբվում ենք մեկ նպատակի շուրջ, մենք հաղթում ենք։ Կարողանանք մի բռունցք դարձած նորից մենք ազգային ոգով մեր սերունդներին դաստիարակենք, որ իրոք սա մեզ համար դաս պետք է լինի, որ հետագայում մենք նույն բաները չկրկնենք։ Եթե հիշենք մենք մեր թագավորական դինաստիաների, թագավորներին, մեր ժողովուրդը և ընդհանուր թագավորական զորքերը երբեք ոչ մեկին մարտում չեն պարտվել, միշտ դիվանագիտական բաներում են պարտվել, դիվանագիտական աշխատանքներում են պարտվել։ Եվ հենց մենք էլ այս դիվանագիտական Արցախի հաղթանակից հետո 94 թվականից հետո դիվանագիտության մեջ պարտվեցինք։ Ուզում եմ հպարտությամբ ասեմ, որ ես ներկայ եմ եղել այդ պատմական օրը և պատիվ եմ ունեցել, ցանկություն եմ ունեցել խոսք ասելու, բայց այնքան շատ մարդիկ էին ուզում արտահայտվել, որ ինձ հերթ չհասավ, բայց ամբողջ իմ կյանքս է 33 տարվա ընթացքում ամեն ինչ արել եմ, որ իմ ձայնս հասնի պայքարի աջակցության համար, հասնի ժողովրդին։ Իս ժողովուրդը կաղնած է եղել ամեն օր, ամեն ժամ, կաղնած են և այսօր։ Եվ այսօր մենք պիտի նշենք մեր այս պատմական օրը ևս, և նոր ոգով, ավելի ուժեղ սկսենք նորից, չնայած սա շարունակությունն է պայքարի, բայց նորից պետք է մենք ապացուցենք աշխարհին, որ մենք կանք և որ մենք պայքարելու ենք մինչև վերջ։ Այսքանը, հաճելի հանգստյան օր և բարի գիշեր։